դուք անձամբ եւ ձեր նախարարությունը իր ծրագրով առաջնորդվել այդ փոփոխությունների բարեփոխումներով հենց հիմնականում պայմանավորված եւ անընդհատ զգացում է, որ նոր գաղափարներ, նոր ծրագրեր եք առաջ բերում եւ դրանք փորձում եք իրականություն դարձնել։ Իրականում ամեն ինչի սկիզբը կրթությունն է։ Հայաստանի ապագան ինչու՞մ է, Հայաստանի ապագան մենակ կրթված մարդիկ են։ Իսկ ով է կազմակերպում կրթությունը, կրթության նախարարությունը, կառավարությունը, չէ, իսկապես պետք է այս տրամաբանությամբ առաջնորդվենք եւ նաեւ մի ուրիշ բաներ կա, մեր հասարակության կողմից պահանջ կա որակյալ կրթություն ստանալու եւ հենց ձեր գործը նաեւ դժվարանում է նրանով, որ իրանք շատ պահանջատեր են։ Իհարկե, այստեղ մի ուրիշ խնդիր կա, որ ես կուզեի, որ մենք որպես քաղաքացիներ ավելի շատ մասնակից դառնայինք այդ բարեփոխումներին, որ դուք անում եք։ Իրականում մենք հնարավորություն ունենք ինչ որ ձևով օգտակար գործ անել, այդպիսի քաղաքացի եմ ես ուզում տեսնել մեր ապագայում մեր հասարակության մեջ, որը իսկապես սրտացավություն կունենա։ Ես կարծում եմ, որ մենք նաև պիտի գնահատենք այն մեծ աշխատանքը, որ մշակույթի բնագավառում եք կատարում եւ իսկապես այդտեղ էլ եք կրթում մարդկանց։ Ես նկատում եմ թեկուզ եւ այն միջոցառումները, որ անցկացվում է, մշակույթի տարբեր բնագավառներին է վերաբերում եւ կարծում եմ այդտեղ էլ այդ փոփոխությունը շատ տեսանելի է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ աշխատանքի համար, որ կատարել եք։ Շնորհակալ եմ շատ, պարոն նախագահ, շնորհակալ եմ այս հանդիպման հնարավորության համար, ընդունելության համար եւ ձեր գնահատականի համար։ Ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել այս բոլոր փոփոխություններին նաև մասնակիցը լինելու համար, որովհետև անկեղծ ասած ձեր գնահատականը ինձ համար շատ կարևոր է։ Ամեն անգամ, երբ որ դուք ներկա եք լինում մեր որևէ միջոցառման իրադարձության, նաև տեղում ձեր կիսած գնահատականները մեզ շատ ուղղորդիչ են լինում նաև աշխատանքի առումով եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որովհետև դա համարում եմ համատեղ աշխատանք մեր մեծ թիմի եւ կառավարության եւ իհարկե ձեր աջակցությամբ ու ճիշտ է, որ փոփոխությունները շատ են եւ դրանց հարմարվելն են որոշակի ժամանակ է պահանջում եւ գիտեք, այս վերջի շրջանում հանրային հարցումներից մեկի ժամանակ ինձ համար ամենաուրախալի դիտարկումներից մեկը այն էր, որ մարդիկ սկսել էին նաև ակնհայտորեն դրական գնահատել կրթության ոլորտի փոփոխությունները ու ես ուրախ եմ, որ կառավարության քայլերը նաև այս ոլորտում նաև այդ հարցումների համաձայն բավական դրական գնահատականներ էին ստացել ու դա ցույց է տալիս, որ հանրային ներգրավվածության եւ նաև տեսանելիության տեսանկյունից որոշ առաջընթաց ունենք, ինչը չի նշանակում, որ դա բավարար է, պիտի շարունակենք աշխատել